Դերասանուհի Տաթևիկ Կադոմյանն ամուսնության 12 ամյակի կապակցությամբ ռոմանտիկ հրապարակում է արել։ Դրանից նա Սիրուշոյի «Ես ու դու» երգից հատված է տեղադրել։ Դերասանուհին նաև հեշթեգներով ավելացրել է հետևյալը. «Իմ սեր, իմ կյանք, իմ ամեն ինչ, իմ ամուսին»։ Հավելենք, որ վերջին շրջանում Տաթևիկն ամուսնու մասնակցությամբ հաճախ է հրապարակումներ անում, ինչը նախկինում չէր անում։ Նրանք հաճախ են ճանապարհորդում միասին։ Հիշեցնենք, որ ամիսներ առաջ Տաթևիկը նշել է իր 30-ամյա Հոբելյանը, դերասանուհին ծննդյան օրը նշում էր ընկերների ու ընտանիքի անդամների հետ։ Վերջիններիս Instagram-յան սթորիներից պարզ է դարձել, որ ամուսինն անակնկալ է արել Տաթևիկին և նրան մեքենա է նվիրել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։